հիվանդանոցում ամուսինն եկել է երեխուց հրաժարվել է, լրի դիմումը գրել է երեխուց հրաժարվել է։ Տես բժիշկը ինձ նեղ կանչեց, ասեց երեխուն տեր կայնեք։ Գորիսի տարածաշրջանի Հարթաշեն գյուղի բնակչուհի Տիկին Գարունը 1 տարեկան 10 ամսական թոռան մասին է պատմում։ Փոքրիկ Նիծն է ոտք չի ունեցել։ Տատը պատմում է, որ հայրը հրաժարվել է նրանից, մայրը երկու փոքրիկների հետ միասին տեղափոխվել է ծնողների տուն։ Ծնողներն էլ ծայրահեղ ծանր վիճակում են ապրում։ Փոքրիկի ոտքի պրոթեզավորման հարցը չեն կարողանում լուծել։ Տիկին Գարունը պատմում է, որ դիմել են սոցիալական ծառայության Գորիսի տարածքային գործակալություն նպաստանալու նպատակով։ Մի քանի ամիս է մերժում են ձգձգում։ Թղթերը լրի ներկայացրել եմ, տվել եմ, ասեց հունորվարին թղթերը տվել եմ, ասեց դե հիմա կգե, նիմա միջև մարդը սպասալ եք, փարոսը չի եկա, մարդի 28-ին քնացի, ասեցի բա երեխու փարոսը, ասեց ապրիլում կստանակ, երկու ամսմանը կստանակ, հիմա էլ ապրիլն էլ եկալա, ասում էլի չկա։ Ես էլ ժղայնացած երեկ ասեցի, ինչ չի փարոսկյա, մեկ էլ ասում մայիսում։ Այս երեխին ուզում է քայլի, այդ երեխուն ես Երևան պետի տանեմ, չեմ կարում, հնարավորություն չունեմ։ 8 հոգանոց ընտանիքը երկու սենյակում է ապրում։ Խոնավ շենքը զուրկ է կենցաղային պայմաններից։ Խոհանոցը դրսում է բաց երկնքի տակ։ Նման պայմաններում ապրելով ընտանիքն ի վիճակի չէ փոքրիկին մայրաքաղաք տեղափոխել բուժման նպատակով։ Դե երեխան քայլելու ուզում ա, որ հիմա քայլի, մի ոտի վիրա կաղնում ա երեխեն, ուզում ա, որ քայլի, բայց պայմաններ չունեմ, ցավը տանեմ, փարոսը չեն տամ, այդ երեխեն մի թոշակով ես ինչ անեմ, այդ երեխեն պահեմ, թե տանեմ Երևան։ Տիկին Գարունը թեև մտահոգ է, բայց հույսը չի կորցնում, ավակ որդին ժամկետային զինծառայող է, ասում է կվերադառնա հաշմանդամ հորը կօգնի, կփորձեն դուրս գալ ստեղծված իրավիճակից։